Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ընդգծել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացն առանց նախապայմանների շարունակելու պատրաստակամությունը։ Երկու երկրների ղեկավարները հանդիպել են ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանի շրջանակում։ Փաշինյանն ու Էրդողանը անդրադարձել են նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջանակում արդեն իսկ կատարված քայլերին և առկա պայմանավորվածություններին։ Հանդիպմանը վարչապետ Փաշինյանը նախագահ Էրդողանին է ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախագահ Տեղեկացրել Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացի առկա իրավիճակի, հարաբերությունների կարգավորման պայմանագրի ստորագրման պատրաստակամության մասին։ Սահմանազատման գործընթաց խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներ։ Այս հարցը վարչապետ Փաշինյանը քննարկել է նաև միջազգային ճգնաժամային խմբի նախագահ և գործադիր տնօրեն Կոմֆորտ Էրոյի հետ։ Զրուցակիցներն անդրադարձել են նաև տարածաշրջանային հաղորդողների ապաշրջափակման համատեքստում կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծին։ Վարչապետ Փաշինյանը Նյու Յորքում մասնակցել է նաև սինթետիկ թմրամիջոցների վտանգների հասցեագրման գլոբալ կոալիցիա խորագրով գագաթնաժողովին։ Միջոցառմանը քննարկվել են սինթետիկ թմրամիջոցների տարածման դեմ պայքարին վերաբերող հարցեր։ Կարևորվել է այդ ուղղությամ պետությունների և իրավապահ մարմինների սերտ գործակցությունն ու համատեղ քայլերի իրականացումը։ Գագաթնաժողովին մասնակցել են տարբեր երկրների նախագահներ և կառավարությունների ղեկավարներ։ Ելույթներով հանդես են եկել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը և Էնթոնի Բլինքենը։ Տաթև Խաչատրյան, Լուրեշ։